բանի ավելի ճիշտ նախաբերչում դարի ամոթալի հայտարարության ամոթալի հայտարարության հեղինակ արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցնող Կարեն Անդրասյանի երեկվա մտաժայթքմանը ինչ ասում աշխատաժամանակի ընթացքում աշխատանքային ժամերին թե ինչ որ նայում եմ Նիկոլի նկարին ու հիշում որ պետք է աշխատեմ ազնիվ եւ անկաշար հիմա ես ուզում եմ որ մեր հարգարժան ազգաբնակցությունը հատուկ նաեւ իրավաբանները ուշադրություն դարձնեն արդարադատության նախարարի իրավագիտության իրավագիտական մակարդակին նախ ասում է պետության ղեկավարի Անդրասյան կարեմ վերջին անգամ երբ է համանդրություն կարդացեմ եթե իհարկե կարդում ես դու օրինակ ես ամեն օր կարդում եմ որովհետեւ մարդը պետքա մշտապես ինքնա կատարելագործվի Անժելա ջան եթե որևէ մասնագետ հատկապես իրավաբանության մեջ որովհետեւ օրենքները փոփոխվում են գլխապտույտ առաջացնող արագությամբ եթե որևէ իրավաբան մի օր հանկարծ համարեց որ ինքը էլ չպետք է կարդա մենակրի հանձնարարություններ տա ուրեմն ինքը թաղել է իր գործարար ապագան հիմա սա ասում է պետության ղեկավարը այդտեղ Անդրասյան կարեն դու չես իմանում որ համանդրության համաձայն պետության ղեկավարը հանրապետության նախագահն է այլ հարցը որ ինքը անհայտ բացակայող կարա ճանաչվի ես վերջի քանի ամիս ես չեմ տեսել Բայց դու անհարմար չես դու ախր հետի եթե ասի ասենք տրամվի պարկի Վարդուշը կամ Դանել Հովանեսյանը որոնք իրավաբանությունից հեռու են ես կասեմ դե լավ դե տրամվի պարկի Վարդուշ վրացնեմ հին երևանցիները գիտեն ով եւ ինչ նկատի ունեմ ում եւ ինչ նկատի ունեմ բանավ դու չես անհարմար զգում արդարադատության նախարարը դու չես իմանում որ ասեցի է փաստացի ղեկավար եւ դե յուրը դե ֆակտո Նիկոլնա բայց դե դու արդարադատության նախարարը ասում ես պետության ղեկավարի նկարին Այսինքն նա չի իմանում ինչև հիմա արդարադատության նախարարը, որ պետության ղեկավարը ոչ թե Նիկոլ Փաշինյան, այլ Արմեն Սարգսյանը։ Հիմա ուրիշ բան։ Այսինքն դու եթե իրան նկարին չնայես, դու անաչար ես եւ անազնիվ ես։ Ատես լավ չի երիտասարդ։ Նիկոլի նկարը գրկի գնա քնի տունը, որ երազում իրան տենաս, երազներում է լինես անկաշար եւ ազնիվ, անաչար։ Ատես լավ չի։ Մի հատ երկ կային որ ասում են նկարիտ նայելով այն Արամ Ասատրյանի երկը բաժակները լցնենք ասում են խմենք ընկերոջ կենան հիմա տենց լավ չի տենց բաժակը դիր սեղանի նայի Նիկոլի նկարին ես գիտեմ այդ երկը նայում են նկարին նայելով նկարիտ նայելով դե հիմա անհարմար է երկը վերջը հա հիմա նայի տենց ասում են ո՞նց է այդ երկը Մի խոսքով Անժելա ջան, տեսեք։ Արմենչիկի երգն է։ Չէ, Արմենչիկն է երգում Արամ Ասատրյանը, այդ տարբեր երգեր են դրա։ Նկարը դիր դեմը Նիկոլի Արաղն է, հետո խմի ու նայ Նիկոլի ոգևոր։ Կամ էլ գնա, ուրիշ բան ասեմ, եթե այդքան շատ ես սիրում։ Գնա, բան արա։ Մեկը Հունաստանում դաչա բան ունի, չէ՞, լսի։ Դաչա ունի Անժելա, այդ Կարեն ասում են։ Ես ինֆորմացիա իմ ամրա եմ ասում ինտերնետային։ Այն Հունաստանում դաչա ունեցողը այդքան փող ունենա, մի հատ պլաստիկ օպերացիա անի, չէ՞ իրան։ Գնա Նիկոլի Արտակինով Կարեն, պլաստիկ օպերացիա եղի ու ասենք այդ ազդվագույն լինելու кайֆից մեռի, ասենք։ Էդի вообще ուժեղ կլինի։ Լավ է, տես բան, ասենք գիտեք ինչ, շատ հանգիստ հարց են տալի, կարան ասենք գիտեք, ասենք բանը Ինչ է կետ նկարը կարա ասել իմ ղեկավարն է հարգում եմ դրել եմ բայց նայում եմ նկարի հիշում եմ որ պետք է ազդիվ եւ երկի տողերը նորից ասել էլի չէ հետո կասեմ հիմա հա Նիկոլ Փաշինը դրա ապացուցները ձայնագրությունը կա Անժելա ջան վերջին միջև իշխանության գալը ես ազգային ժողովում եմ եղել այդ ժամանակ ինքը պահանջեց նաեւ գրավոր հարցում էր ուղարկել Հայաստանի հատուկ քնչական ծառայության նախկին պետ Վարամ Շահինյանին թե բացատրություն դու գրավոր պատասխանի թե ինչու ես քո եւ քնչական ծառայության քննիչների սենյակում փակցրել Սերժ Սարգսյանի նկարը ու ասել կարողա իրա բարերն եմ ասում Նիկոլ Փաշինի ես երբեք ի տարբերություն իրա եւ մյուսների բանսարկություն չեմ անում որևէ մեկի հետ չեղած բան չեմ ասում Ասմա բանը կարող է քո պապանա թե պապտա Անդրասյան կարելի հայրը մահացածա ես կոռեկտ չեմ համարում հոր մասին ասեմ բայց կարեն կարող է Նիկոլը պապտա խաբար չէ Փաստորեն Նիկոլը թաքցրելա որ նախարար թոռ ունի Դե ուրեմն պապտա եթե չես անում Նիկոլ Փաշին հալալակ ես 45 տարեկան տղա ես արդեն նախարարի պապի ես